Տեր Տիգրանն ավելի քան 4 տարի ծառայում է Սյունյաց թեմում։ Տեր Ահարոնի հետ սպասավորում են Գորիսի տարածաշրջանում։ Տեր հայրը ծնունդով Արարատի մարզից է։ Ծառայության կոչվելուն պես ընտանիքի հետ հաստատվել է Գորիսում։ Երիտասարդ հոգևորականն այս տարիների ընթացքում փորձել է ծանոթանալ սյունեցիների նիստուկացին, ապրել նրանց հոգսերով ու ուրախություններով։ Որքան գնում է, այնքան վստահանում եմ, որ սյունեցիները շատ խորը հոգևոր արմատներ ունեն եւ ունեն այնպիսի հետաքրքիր ավանդություններ, սովորություններ, որ իրենց կապված է պահել իրենց հայրերի հավատին։ Վառ վկայությունը մեր Սյունիքում առկա սրբավայրերն են։ Գրեթե ամեն գյուղ ունի իր սրբավայրը կամ սրբավայրերը, որոնք խոսուն վկայությունն են այստեղ հոգևոր կյանքի խորը արմատների։ Բայց իհարկե մեր օրերում, մեր շրջանում շատ մեծ կարիք կա մարդկանց վերստին բերելու իրենց արմատներին, ճանաչեցնելու, մոտեցնելու, որպեսզի վերստին սկսեն ապրել իրենց լիարժեք հոգևոր կյանքը եւ ինչպես որ նախկինում է եղել, մեր հայրերը շատ մեծ բաժին եւ մաս են հատկացրել, մաս են տվել իրենց եկեղեցուն, իրենց հավատքին, հոգևոր կյանքին։ Եւ այժմ մենք կարիք ունենք վերստին վերադառնալու մեր հոգևոր լիարժեք կյանքին։ Հոգևոր ծառայության ընթացքում իր կարևոր ձեռքբերումը տեր հայրը համարում է համայնքի հետ ջերմ ու մտերիմ հարաբերությունների ձևավորումը, որի շնորհիվ ավելանում են եկեղեցի եկողները, ձևավորվում են հզոր ու ամուր համայնքներ։ Հոգենորոգ դեր ունի եկեղեցին իմ կյանքում, ավելի շատ թերևս ինքս ինձ գտնելու եւ ինքս ինձ հասկանալու կարևորությունն է եկեղեցին ինձ համար։ Մեր համայնքի երիտասարդ միությունը եւս այս տարի ՀԵՀԵՄ-ի կազմակերպած գնացությանը իր մասնակցությունը ունեցավ։ Տպավորությունները շատ բարձր էին, հատկապես շատ կարևորում եմ ամբողջ աշխարհի հայության հետ մեր շփման ակտիվության դերը այդ ՀԵՀԵՄ-ի կազմակերպչական գործում։ Եկեղեցական օրերը շատ հագեցած է մեր, եւ ուխտագնացություններով, ուխտերթերով, մեր ամեն կիրակնօրյա Սուրբ եւ Անմահ պատարագներով, հինգշաբթի, չորեքշաբթի աղոթքներով, մեր առանձնական աղոթքներով, ընդհանրական աղոթքներով, մի համատեղ գնում ենք զբոսայցեր եւ եկեղեցական վայրեր այցելելով եւ առանձին։ Քահանաների եւ համայնքի երիտասարդների սերտ շփման արդյունքում արդեն մի քանի տղա ցանկություն է հայտնել հոգևորական դառնալ։ Հայկը պատրաստվում է դիմել Գևորգյան հոգևոր ճեմարան։ Համայնքի մի քանի տղաներ դպիր են ձեռնադրվել, ուրար կրելու հնարավորություն ունեն եւ իրենց ծառայությամբ նեցուկ են քահանաներին։ Իմ ծառայության ընթացքին Աստծո օրհնությամբ հնարավոր եղավ իրականացնելու շատ ծրագրեր։ Իհարկե դրանցից կարևորներից մեկը մեր Գորիսի տարածաշրջանում եւ հատկապես գյուղերում, սահմանամերձ գյուղերում կիրակնօրյա դպրոցների ստեղծումն էր եւ մեր սարկավագ եղբայրների, օգնական ուսուցիչների հետ միասին հոգևոր դասընթացներ անցկացնելը։ Իհարկե դրան զուգահեռ նաև շատ ուխտագնացություններ կարողացանք կատարել եւ իհարկե սրանով պայմանավորված մեր եկեղեցու երիտասարդաց կյանքը սկսեց մի տեսակ հոգևոր զարթոնք ու առաջընթաց ունենալ։ Եւ այսօր ունենք երիտասարդներ, որ ընդգրկված են եկեղեցու կյանքում, աղոթական կյանքում, նաև եկեղեցու այլ գործառույթներում իրենց ներդրումն ու մասնակցությունը ունեն։ Եկեղեցու երգչախումբը եւս կազմված է Գորիսի երաժշտական դպրոցի սաներից եւ հավատացյալներից, որոնք կամավորության սկզբունքով ծառայում են իրենց համայնքի սրբավայրերում։ Սյունյաց թեմն ակտիվ մասնակցում է նաև Մայր Աթոռի կազմակերպած զանազան ծրագրերին, երիտասարդական ուխտագնացություններին։ Այս տարիներին կարողացանք Հայաստանի Աստվածաշնչային ընկերության հետ իրականացնել քարոզչական ծրագրեր, որը առնչվեց իհարկե նաև կիրակնօրյա դպրոցների հետ։ Մենք շուրջ 5 գյուղերում կարողացանք իրականացնել Քայլող ավետարան ծրագիրը և Վիկտորինա ծրագիրը, որը իրենց ենթադրում է Սուրբ Գրքի Վիկտորինան, հայ Սուրբ Գրքի գիտելիքների, որում ընդգրկվեցին և Գորիսի տարածաշրջանի կիրակնօրյա մեր սաները, և նաև Սիսիանի տարածաշրջանի կիրակնօրյա դպրոցների սաները։ Հինգական երեխաներ պատրաստվեցին և մեծ ուրախությամբ, մեծ ոգևորությամբ կարողացանք իրականացնել նաև այդ ծրագիրը, որը իհարկե էլի նպաստեց մեր երեխաների հոգևոր կրթությանը, զարգացմանը։ Լուսինե Բալյան, Գևորգ Ավագյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։